Ես այսօր վստահ եմ, որ հայ ժողովուրդը ունի այն բանականությունը, այն ազգային բնազդը, ինքնապահպանման բնազդը, որով ինքը կառաջնորդվի եւ որով մենք այս ողբերգական իրավիճակից դուրս կգանք։ Ես միշտ մնում եմ իմ ժողովրդի ծառան, ես միշտ մնում եմ իմ ժողովրդի զինվորը եւ պատրաստ եմ անելու բոլոր ոլորտներում, եւ մասնագիտական, եւ քաղաքական, եւ սոցիալական, եւ հոգեբանական, եւ հոգեվոր այն ամենը, ինչ որ կլինի ի օգուտ եւ ի փառս իմ ազգի, իմ ժողովրդի։